Սել Արզումանյան փողոցի համար 10 եւ համար 17 հասցեներում գտնվող վթարային շենքերի փոխարեն նոր շենքեր կառուցելու եւ վթարային շենքերի բնակիչներին նոր բնակարաններով ապահովելու ծրագրի մասին։ Պարոն քաղաքապետ, ձեր թույլտվությամբ պարոն Հարությունյանը զեկույցի ընթացքում։ Խնդրեմ, պարոն քաղաքապետ, այս ամսվա սկզբին Երևանի քաղաքապետարանի եւ ներդրողի կողմից կնքվեց ներդրումային պայմանագիրը։ Նախորդ ներդրումային ծրագիրը համապատասխան ծրագիրը հավանություն ստացած կազմակերպության հետ նախորդ շաբաթվա վերջում բոլոր բնակիչներին Արզումանյան 10 եւ 14 շենքերին գրավոր ուղարկվել են ծանոթություններ, ինչպես նաեւ պայմանագրերի նախագծերը ուսումնասիրության իրենց համար։ Կարծում եմ այս շաբաթ կունենանք քննարկումներ եւ որոշակի եթե նախորդին փոփոխություններ կանենք։ Ինչ փոփոխություններ։ Եթե որոշակի պայմանագրային փոփոխություններ կուզենան բնակիչները կամ քննարկումներ, կհասկանան ինչ ունեն, եթե չէ նախորդ քննարկվել է իրենց հետ այդ պայմանագրերը։ Մենք նույն պայմանագրի մասին ենք, չէ՞, խոսում, որ արդեն մի քանի ամիս է բնակիչը այն պայմանագրի մասին ենք խոսում։ Ինչը որ քննարկվել է, շարունակաբար քննարկվել է, բայց նոր է ուղարկվել։ Ծանոթությունը նոր է ապահովվել։ Բայց քննարկված է բնակիչների համար։ Նախնական ասելով մի քանի ամիս, ճիշտ եմ հասկանում, սա այն պայմանագրի մասին է խոսքը, ոչ մի ուրիշ պայմանագիր, սա այն պայմանագիրն է, որ այն ամիսներով քննարկել ենք ու կային անհամաձայնություններ որոշ բնակիչների կողմից, հենց այս պայմանագրի հետ կապված, ճիշտ եմ հասկանում, որ հենց այդ պայմանագրի մասին է խոսքը, նոր պայմանագիր չի, որ հիմա միատե շարժափուլ ենք անցնելու մի քանի ամսվա։ Պարոն քաղաքապետ, այդ պայմանագրերը բնակիչների հետ քննարկվել է, քննարկվել է նաև իրենց ներկայացուցիչ հետ, որ իրական մասներ նայում, որոշակի առումով կարող են որոշակի դիտողություններ ունենալ, մենք կլսենք իրենց, էլի, այսինքն տրամադրել ենք իրենց քննարկմանը, բայց դա այդ պայմանագիրն է։ Շատ լավ, պարոն Հարությունյան, մենք այս գործընթացը նախաձեռնել ենք բնակիչների պահանջով։ Եվ ես ուզում եմ, որովհետև իմ համբերությունն էլ արդեն այս ծրագրի հետ կապված սկսում է սպառվել, և արդեն մոտենում սեպտեմբերից 2022 թվականի այս ծրագիրը իրականացնում ենք, այլևս հավելյալ քննարկումներ ընդունելի չեն։ Եթե մինչ այս պահը մենք չենք եկել այն եզրահանգումներին, որ արդեն հստակ է այս ստանդարտը, այլևս ոչ մի հավելյալ քննարկում ընդունելի չի լինելու, որովհետև չի կարելի դարերով քննարկել, պետք է սկսել իրագործել։ Այդ մարդիկ ապրում են 4 վթարային շենքում, և աստված մի արածը մի բան պատահի, այտենց քանի տարի եւս պետք է քննարկենք իրանց հետ այն հարցը, որ ժողովուրդ ջան, վտանգավոր է ձեր կյանքի համար, ու ձեր պահանջով ասա իրականացվում, ու իրականացումը ամենալավ պայմաններով։ Հետևապես խնդրում եմ, պարոն Հարությունյան, մի քիչ տեմպ հաղորդենք, արդեն ակնկալում եմ, որ սենց նույնիսկ շաբաթական ռեժիմով ասելու եք ինչ քայլեր են իրականացվել։ Եվ, հաջորդ արտաքին ձևավորման գովազդի վարչությանը սկսող